Բարև ձեզ, Սպառողի իրավունքն է եթերում, այսօր խոսելու ենք պարենային ապահովության հիմնախնդիրներից, սովորաբար կառավարման համակարգում գոյություն ունի ընթացիկ եւ ճգնաժամային իրավիճակների համար նախատեսված ռազմավարություն, ազգաբնակչության ապահովության եւ անվտանգության համար։ Ինչ ունենք մեր իրականության մեջ։ Իմ հյուրն է Գիտությունների ազգային ակադեմիայի էկոկենտրոնի սննդի ռիսկերի գնահատման կենտրոնի ղեկավար Դավիթ Պիպոյանը, բարև ձեզ։ Բարի լույս։ Պարոն Պիպոյան, շատ դժվար տարի էր 2020-ը։ Սկսեցինք համավարակով, հիշում ենք ինչ էր կատարվում խանութներում, մարդիկ խոճապային տրամադրությամբ ամեն ինչ տանում էին, կրում, հետո տնտեսական ճգնաժամ, պատերազմ իր բոլոր դառը պտուղներով։ Ինչպես ենք դիմանում, դիմադրողականությունից եմ ուզում սկսենք։ Նախ պետք է ասել, որ իսկապես 2020 թվականը մեր ազգի համար իսկապես շատ ծանր տարի էր եւ բնական է բոլորս գիտակցում ենք եւ հասկանում ենք, որ այն արհավիրքը, որի հետ մենք բախվեցինք, բնականաբար հետևանքները զգալու ենք նաեւ 2021 թվականին, էլ դարձյալ եկեք շեշտենք մի կարևոր հանգամանք, որ նաեւ առավոտյան արդեն մամուլում հայտնվեց տեղեկատվություն պաշտոնական առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից, որ կա հավանականություն, որ 2021 թվականը կորոնավիրուսի առումով հնարավոր է որ ավելի ծանր լինի, քան 2020 թվականը, որովհետև 2020 թվականին վարակման թվերը ավելի ցածր էին, քան 2021 թվականին, այսինքն ներկա թվերը եւ տեսնում եք այսօր ինչ է կատարվում Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, հա, նաեւ այն երկրներում, որտեղ անթուփ սկսվել են մասսայական պատվաստման գործընթացները, բարձր մահացության թվեր են արձանագրվում, իսկ այս խնդիրները չեն կարող ուղղակի ազդեցություն չունենալ պարենային ապահովության հիմնախնդիրների վրա։ Եվ դարձյալ, եթե անդրադառնանք գլոբալ տենդենսներին, որովհետև Հայաստանը բնականաբար ձեռնպատ չի կարող մնալ գլոբալ տենդենսներից, ապա պարենային ապահովության տեսանկյունից շեշտվում է, որ սրվելու են խնդիրները այն երկրներում, որտեղ կլինեն համավարակով պայմանավորված եւ համավարակի տնտեսական հետևանքներով պայմանավորված խնդիրներ եւ կոնֆլիկտների արդյունքում տուժած երկրներում։ Ինչ կունենանք մենք Հայաստանում, համադրություն, այսինքն մի կողմից մենք դեռևս շարունակելու ենք բախվել կորոնավիրուսի խնդիրների հետ, մյուս կողմից էլ բնականաբար արդեն իսկ 44 օր տևած պատերազմի հետևանքով բնականաբար բոլորը շատ լավ հասկանում ենք, որ սոցիալական խնդիրները բնականաբար ավելի են սրվելու եւ այս առումով բնականաբար մենք որպես երկիր բախվելու ենք միաժամանակ այս երկու խնդիրների հետ։ Պետության ներկայացուցիչները նշում են խնդիր չունենք, պահոստները լցված են, պարենային անվտանգության խնդիր որպես այդպեսին չկա, սա մի կողմից, կա թե չկա, ես կուզեմ որ պատասխանենք, մյուս կողմից այո կարող են ասել գնացեք խանութներից ամեն ինչ գնեք, ամեն ինչ կա, մենք չունենք նման խնդիր, որքանով է դա հասանելի սպառողին, մենք տեսնում ենք հիմա ինչ է կատարվում շուկայում։ Տեսեք, նախ, չգիտեմ, ես մի փոքր չնայած գիտնականներին հարիր չի նմանատիպ բաներին հավատալ, բայց ես պատահականություններին չեմ հավատում։ Պատերազմից ուղիղ 1 օր առաջ, սեպտեմբերի 26-ին, մենք մեր կենտրոնով հայտ էինք ներկայացրել Գիտության պետական կոմիտե նոր թիմ եւ նոր ստորաբաժանում ստեղծելու, որը պետք է հետազոտի Հայաստանում պարենային ապահովության հիմնախնդիրները եւ սեպտեմբերի 26-ի առավոտյան ես հենց այդ բանավոր մրցույթին էի եւ պատերազմի ընթացքում իմացանք, որ մենք ստանալու ենք այդ ֆինանսավորումը եւ առաջիկա տարիներին մենք պետք է հետազոտենք այս ամենը։ Ինչու եմ սա շեշտում, որովհետեւ պարենային անվտանգությունը, որը նաեւ իդեպ մեր նոր ազգային անվտանգության ռազմավարության մեջ է ամրագրված, ունի տարբեր բաղադրիչներ։ Տեսեք, մի կողմից մենք ունենք պարենային ապահովություն, որը որ պարենի ֆիզիկական հասանելիություն է։ Այո։ Երկրորդ կողմից մենք ունենք ինքնաբավություն, հասկացությունը, երբ երկիրը իր որ տոկոսն է արտադրում, որ տոկոսն է, հա, ներկրման հաշվին լրացնում եւ առանձին վերցրած, երրորդ հարցը դա արդեն մեր պարենային ապահովության խնդիրների կարևորագույն հիմնահարցն է տնտեսական հասանելիությունը, սա շատ կարևոր խնդիր է, եւ իհարկե չորրորդ եւ կարևորագույն կետերից մեկը դա բազմազանությունն է,
եւ կալորիաները որ սննդանյութերի եւ որ սննդամթերքների հաշվին ենք մենք լրացնում, որպեսզի սպառողին ավելի հասկանալի լինի այս ամենը։ Ես ավելի պատկերավոր օրինակներով բերեմ, հնարավոր է մարդը օրական գնա խանութ եւ առնի 300 գրամ կամ 400 գրամ հաց, որը իդեպ մեր հանրապետությունում շատ բնորոշ թիվ եմ ասում, այսինքն ես որևէ ուռճացված թիվ չեմ ասում, մեր հանրապետությունում միջին սպառումը մոտավորապես վերջին տարիներին, ասենք 250-ից 310 գրամ է լավաշի հետ եղել, ենթադրենք ինչ որ մարդ 90 գրամ էլ ավել է ուտում, 400 գրամ, եւ իր կալորիաների, ասենք, մեծ մասը ստանում է միայն հացից։ Այսինքն հնարավոր է դու քո օրական անհրաժեշտ կալորիան ստանաս մեկ մթերքով, բայց բնականաբար մենք ունենք նաև ամբողջ աշխարհը ունի մշակած համապատասխանություններ, թե մարդու օրական սննդակարգում նախ տարբեր սննդանյութերը քանի տոկոս պետք է կազմեն, եւ երկրորդ այդ սննդանյութերը որ աղբյուրներից ենք մենք ստանում։ Իհարկե այս ծրագրի շրջանակում մենք մանրակրկիտ պատրաստում ենք ուսումնասիրենք, բայց քանի որ նախորդ տարի մի փոքր այլ հետազոտություն ենք արել, որի արդյունքները ամփոփեցինք տարեվերջին, կուզեի հիմա ձեզ նաև ներկայացնել դրա տվյալները։ Մենք անցած տարի հետազոտություն իրականացրինք, իհարկե Երևան քաղաքը միայն սահմանափակվեց, բայց կորոնավիրուսի առումով Երևան քաղաքը ավելի խոցելի էր, որովհետև համավարակի ժամանակ կհիշեք այն ոլորտները, որոնք որ բնականաբար չէին աշխատում, ռեստորանները, հանրային սննդի կետերը իր հետ կանգնեցին տնտեսական ճգնաժամի առաջ։ Երևան քաղաքը այդ առումով տուրիզմի առումով շատ ավելի խոցելի է եւ մեր հետազոտությունը մենք Երևան քաղաքում իրականացրինք եւ ինչ արդյունք ունեցանք, տեսեք, մեր հետազոտությունների արդյունքում գրեթե բոլորը նշել են, որ նրանք իսկապես չեն բախվել պարենի ֆիզիկական հասանելիության խնդրի հետ, որովհետև իրականում անկեղծ պետք է լինենք, ընդամենը մի քանի մթերք, մի քանի օր է խանութում պակասել, որն էլ պայմանավորված է եղել, որ կոնկրետ սահմանների մինչև աշխատանքները վերականգնվեց եւ մարդիկ, որ շատ մեծ քանակությամբ խանութներից առան, մասնավորապես հատիկեղենի որոշ տեսակների հետ կապված։ Սակայն ունեցել ենք այլ խնդիր, որը նշել են մեր հարցվողների մոտ 40%-ը, երբ մարդը իր սննդակարգում, ուրեմն իր առօրյա սննդակարգը ստիպված է եղել փոխարինել ավելի մատչելի տարբերակով։ Սա շատ կարևոր խնդիր է եւ այս առումով պետք է շեշտենք, որ բնականաբար համավարակի պայմաններում նաեւ շատ կարևոր մի խնդիր կա, այն օգնության ծրագրերը, որոնք որ իրականացվում են, մենք հետաքրքիր բաղադրիչ մտցրինք, եզակի էր նաեւ մեր հետազոտություններում, այն առումով, որ բնականաբար այս խնդրի առջեւ առավելապես բախվում էին այն մարդիկ, ում աշխատավարձը 70,000 դրամից ցածր է, որովհետև եթե մարդու աշխատավարձը 70,000 դրամից ցածր է, այս պարագայում բոլորը շատ լավ հասկանում ենք, որ սննդամթերքի համար ծախսվող գումարը, որը որ նախատեսված է նորմալ առևտուր անելու համար 30,000 դրամ եւ ավելի է պետք, բայց մարդը ունի նաեւ այլ ծախսեր, կոմունալներ եւ այլ, հա, սա շատ աշխատավարձերը չեն բարձրացել, գներն աճել են։ Ահա, այս տեսանկյունից ինչի կհանգեցնի սա։ Այս տեսանկյունից հենց դրա համար է ուզում, որ մենք հասկացությունները տարբերենք, բնականաբար սա պարենի ֆիզիկական հասանելիության հետ որևէ առնչություն չի ունենա եւ նաեւ ինքնաբավության, որտեղ ինքնաբավությունը դա արտադրական ծավալների հետ է կապված, բայց ազդեցություն կունենա սնուցման վրա։ Յուրաքանչյուր սպառողի առողջության վրա ուղիղ ասած, հա, երբ հաշվարկները կան կալորիականության, յուրաքանչյուր անձին բաժին հասնող կկալը, հա, որքան է օրական, դրա մեջ նշվում է նաև թե որքան պիտի լինեն ճարպերը, որքան պետք է լինեն սպիտակուցներ եւ այլն։ Արդյոք այս եւ սա պատահական չէ, ինչու եւ առողջական ինչ խնդիրներ կարող է առաջացնել եւ առաջացրել է արդեն իսկ, ինչու ենք այսօր խոսում, որովհետեւ մարտահրավերը ավելի սուր զգացվելու 2021 թվականին։ Ես կխնդրեմ, որպեսզի նաեւ այդ թերսնուցման, գերսնուցման մասին խոսենք, որը ուղիղ համեմատական է մարդկանց եկամուտների հետ։ Փոխվում է սեղանի պարունակությունը, նշանակում է եկամուտները նվազել են։ Այո, շատ լավ հարց եք տալիս։ Եվ այս առումով եւս գիտեք, այս թեման մարդիկ քանի որ հիմնական հասկացությունների մեջ կարող է խճճվեն, մասնավորապես հայերեն լեզվում, որ բառերը շատ իրար նման են, ինքնաբավություն, հասանելիություն, պարենային անվտանգություն, սպառողի համար հնարավոր է շատ դժվար լինի խճճվի այս բարդ տերմինների մեջ եւ իրականում իրեն շատ չի էլ հետաքրքրում, մարդուն հետաքրքիր է, որ ինքը հասանելիություն ունենա այդ ամենին, բայց դրա հետ մեկտեղ կա շատ կարևոր խնդիր, որը դարձյալ պետք է հղվեմ մեր հետազոտություններին կապված սնման հետ, որովհետև մեր հետազոտությունները ցույց տվեցին, ես արդեն հատուկ նշեցի, որ մենք նաև բաղադրիչ էինք դրել, որպեսզի եկամուտը համեմատենք սնման կարգավիճակի հետ, եւ փաստացի մեր հետազոտությունները նախորդ տարի ցույց տվեցին, որ մենք ունենք խնդիրներ
ոչ միայն ցածր եկամուտ ունեցող խմբերում, այլ նաև բարձր եկամուտ ունեցող։ Եթե ցածր եկամուտ ունեցող խմբերում 42%-ը մարդկանց նշել էր, որ ստիպված է եղել ալտերնատիվ այլընտրանքային ավելի էժան մթերք ձեռք բերել, ապա ավելի բարձր գումար ունեցող խմբերում դա պայմանավորված էր կարանտինի եւ ինքնամեկուսացման ժամանակ, երբ մնացել էին տանը եւ օգտագործել էին մեծ թվով գազավորված ըմպելիքներ, ալկոհոլային խմիչքներ, այն ինչ որ բերում է էլի գերաճի, հա։ Տեսեք, այն ինչ որ չի նպաստում լավորակ սնմանը եւ առողջական խնդիրներին կամ իմունային համակարգի բնականաբար հա լավ աշխատանքին Այստեղ մենք ունենք շատ կարևոր մի խնդիր, որ հասկանանք թիրախները եւ այս թիրախների միջոցով նաեւ քաղաքականությունը եւ հաղորդակցումը, որ իրականացվում է, որովհետեւ եկեք անկեղծ լինենք, որքան էլ զանգվածային լրատվության միջոցները լավորակ սնուցման կամ ձեր ասած թե որ տոկոսը պետք է լինի սպիտակուցից, ճարպից եւ ածխաջրից, եթե մարդը ունի գումարի խնդիր, բնականաբար այս աշխատանքը բավականին թույլ ազդեցություն է թողնելու, բայց այն խմբերը, որոնք ունեն այդ գումարը, այլ գիտելիքի պակասի, տեղեկատվության պակասի արդյունքում ունենում են նմանատիպ խնդիրներ, իդեպ ասեմ շատ տարօրինակ մի բան, որը դարձյալ մեր հետազոտությունների ժամանակ անցած տարվա բացահայտեցինք, ես ավելի քան վստահ եի, որ կորոնավիրուսի մասնավորապես հիմա մի փոքր արդեն սահմանափակումները հա թույլացել են, եկեք հետ վերադառնանք նախորդ տարի մարտ եւ ապրիլ մասնավորապես այն խստացված ժամանակահատված ինձ թվում էր, որ բնականաբար մենք պետք է ունենանք fast food-ի կրճատում, հանրային սննդի կետերից, հա, որպեսզի մարդիկ ավելի քիչ կօգտվեն, որտեղ փակ են եղել, բայց արդյունքում ինչ ունեցանք։ Արդյունքում ունեցանք, որ այն մարդիկ, ովքեր որ նախկինում օգտվել են այդ կետերից, համավարակի օրերին իրենք շարունակել են պատվիրել։ Այսինքն տանը մնալը չի նպաստել, որպեսզի իրենք, այո, մենք անցած տարի պատվիրել են, առաքել են տուն, այսինքն նույն անառողջ սնունդը, այն պայմանները, որ ստեղծված էր, եւ շատ ժամանակ գիտեք ինչով է դա պայմանավորված։ Դա պայմանավորված է նաեւ այն հանգամանքով, որ այն մարդիկ, ովքեր արդեն վերջին տարիներին ձևավորել են սննդային սովորույթ եւ տանը չեն պատրաստում, նրանց համար նաեւ արդեն խնդիր է տանը պատրաստելը։ Մասնավորապես մեր երիտասարդ սերունդի ներկայացուցիչները, որոնք որ սովոր չեն տանը եփելուն, սովորաբար առավոտյան կամ առանց նախաճաշի տանից դուրս են գալիս կամ ինչ-որ թեթև պատրաստի նախաճաշ են անում եւ սովոր են օրվա ընթացքում պատվիրել, շարունակել էին նաեւ իրենց սննդային սովորույթները պահպանել համավարակի ժամանակ։ Հենց դրա համար եմ ասում, որ նմանատիպ հետազոտությունները շատ կարեւոր են նաեւ ապացուցողական տվյալների բազայի հիման վրա ռազմավարություն մշակելու, ուղղելու, հա, շտկելու իրավիճակը կամ մի մոլորություն, խաբուսիկ մի բան, երբ մարդը բավականին մեծ քաշ է ունենում հանկարծ տարբեր առողջական խնդիրների արդյունքում ախտորոշում են թեր սնուցում, հա, ոչ մեկ չգիտի կամ շատ քչերը գիտեն ինչ է թեր սնուցում եւ որ դա կարող է լինել նաեւ տեսնում ես քեզ թվում է թե այսպես կերած խմած առողջ մարդ է, բայց բարձվում է թեր սնուցում, ինչն է առաջացնում պատճառները որոնք են։ Տեսեք, դարձյալ շատ կարևոր խնդիր դուք բարձրաձայնեցիք եւ պետք է ասեմ, որ մեր նաեւ առաջիկա տարիների ամբողջ հետազոտությունները նվիրված են լինելու նաեւ թերսնման տարբեր ձևերի բացահայտմանը, որովհետեւ տեսեք, շատ կարևոր խնդիր կա, որ սննդանյութերը կամ միջազգային տերմինը, որը որ շատ ավելի լավն է եւ ավելի ճիշտ է արտացոլում նուտրիենտները, նրանք ոչ միայն սպիտակուցները, ճարպերը եւ ածխաջրերն են, որոնք մեզ էներգիա են տալիս, այլ դրանց մեջ մտնում են նաեւ տարբեր էլեմենտներ եւ վիտամիններ։ Տեսեք, գաղտնիք չէ, եթե ես իմ ասեմ, որ բոլորը գիտեն, որ Հայաստանում օրինակ յոդով պայմանավորված չէ, մենք ունենք այդ խնդիրը, որը լրացնում ենք աղի յոդացման եղանակով։ Հիմա տեսեք, այս խնդիրը կարող է առաջանալ տարբեր վիտամինների դեպքում, օրինակ մի դեպքում ֆոլատ թվի, որը որ դարձյալ Հայաստանում խոսվել է ֆոլատ թվի դեֆիցիտի մասին։ Մյուս դեպքում դա կարող է պայմանավորված լինել օրինակ երկաթով եւ դարձյալ շեշտեմ, որ նաեւ կարող է պայմանավորված լինել կոնկրետ սննդարար նյութերով, այսինքն սպիտակուցներով, օրինակ հնարավոր է, որ այդ մարդու սննդակարգում սպիտակուցներն են քիչ ինչու, որովհետեւ եթե դարձյալ օրինակը բերեմ մարդը իր սննդակարգի օրինակ մենք իդեպ ասեմ, որ բավականին մեծ տոկոս ունենք մեր հանրապետությունում մարդկանց, ում սննդակարգի 75%-ը լրացվում է հացի եւ ալրային հենքով մթերքների հաշվին։ 75%։ 75%։ Այսինքն խոսել ազգաբնակչության առողջության մասին, երբ էս պատկերները հակառակի մասին, թվերը հակառակի մասին են վկայում։ Տեսեք, շատ կարևոր մի խնդիր եւ այստեղ պետք է շեշտեմ, որ այս ցուցանիշը
պայմանավորված է նաև աղքատության եւ ծայրահեղ աղքատության հետ, հետեւապես մեր երկրի աղքատության եւ ծայրահեղ աղքատության պայմաններում դրանք բացարձակապես զարմանալի թվեր չեն։ Այսինքն բնական է, որ եթե երկրում դու ունես աղքատության եւ ծայրահեղ աղքատության այս ցուցանիշները, դա բնական կորելացիա է, որը որ պետք է լինի, որովհետեւ ցածր եկամուտ ունեցող մարդիկ բնականաբար սննդակարգի մեծ մասը պետք է լրացնեն էժան կալորիաների, հենց բառը ես հենց այդպես էլ օգտագործում եմ, այսինքն կալորիա, որը հնարավորինս մատչելի եղանակով մարդը կարող է ստանալ։ Եվ հաշվարկներն էլ ցույց են տալիս, որ աղքատության մակարդակը այլ ավելի է։ Տեսեք, այս առումով պետք է նշեմ նաև եւս մի շատ կարևոր հանգամանք։ Ես իհարկե այն տարիներին շատ փոքր էի, բայց հիշում եմ եւ կարծում եմ, որ դուք էլ կհիշեք 90-ականների պատերազմի եւ աղքատության ժամանակ մարդիկ նաև անգամ քաղաքային ավաններում, երբ սկսեցին տնամերձերում հողագործությամբ զբաղվել, կենդանիներ պահել, հավ պահել, այն մարդիկ, ովքեր երբեք կով օրինակ չէին պահել, սկսեցին կով պահել, որպեսզի օրինակ կաթ ունենան, ձու ունենան, որտեվ եւ կաթը եւ ձուն հա սպիտակուց պարունակող ու կենդանական ծագում ունեցող մթերքներ են։ Եվ հենց դրա համար եմ ասում, տեսեք, 90-ականներին կարծում եմ բոլորը շատ լավ հիշում են, որ ազգը փրկվեց Սևանի հաշվին։ Եվ հիշում եմ, որ մայրս բժիշկ է, միշտ ասում է եւ միշտ կրկնում էր, որ մենք պարտադիր պետք է Սևանի իշխանի արձան ունենանք, որովհետեւ 90-ականների թվականների ընթացքում կներեք Սիգի, Սևանի Սիգի հաշվին, հա, բառից բուն իմաստով մեր ազգը փրկվեց։ Եվ իսկապես այդպես է։ Տեսեք, հիմա ունենք արհեստական բավականին մեծ քանակությամբ արհեստական լճակային տնտեսություններ, որոնք նաև բնականաբար իշխան են աճեցնում, բայց դարձյալ անդրադառնանք մի կարևոր խնդրի։ Ժամանակին այդ սիգը, որը որ կար, նա շատ մատչելի էր եւ կհիշեք, հա, տարբեր ձևերով, թեկուզ ապխտած եղանակով շրջաններից ուղարկում էին, թեկուզ ոչ թե թեկուզ ապօրինի որս գյուղերից մարդիկ ուղարկում էին, այն թվերին գյուղերից կարտոֆիլ էին ուղարկում քաղաք, հա, հիշեք այդ 90-ականների տարիները, այս տեսանկյունից շատ կարևոր է, որ մարդիկ սկսեն զբաղվել գյուղատնտեսական աշխատանքներով եւ շատ կարևոր է, որ մենք չունենանք անմշակ հողեր, որովհետեւ տեսեք ինչու պարտադիր շեշտեցի, որ մեր հետազոտությունը Երևան քաղաքում էր, բնականաբար Երևան քաղաքում մարդը չի կարող զբաղվել նմանատիպ աշխատանքներով, բայց բոլոր այն շրջաններում, որտեղ կան հողեր, որտեղ կան տնամերձեր, որտեղ կա թեկուզ հնարավորություն օրինակ 5 հավ պահելու կամ 1 կով պահելու, հա, եւ մարդիկ վերջին տարիներին օրինակ նախապատվություն են տվել գնան ինչ որ շինարարական աշխատանքում ներգրաված լինել եւ չզբաղվել նմանատիպ աշխատանքներով, ապա շատ կարեւոր է, որպեսզի նաեւ թեկուզ փոքր ծավալներով ես արտադրանքի մասին եմ խոսում, այսինքն արտադրանք, որը նախատեսած է բացառապես ներտնային սպառման համար։ Այս մասով կարող են, Դավիթ, ես ուզում եմ հիշեցնել մեր հեռուստադիտողներին ցավոք եւս մի մարտահրավերի մասին, գյուղատնտեսները նույնպես առաջիկայում հարկվելու են թեմայի վերաբերյալ մենք միաժամանակ առաջի եթերում հայտնել ենք դեկտեմբերի 30-ին վարչապետը մի որոշում ստորագրեց, ըստ որի առողջապահական եւ կրթական ծառայությունները հարկվելու են ավելացված արժեքի հարկի դաշտ են գալու, այդ թվում նաեւ ֆինանսների նախարարությանը հանձնարարվեց մշակել հնարավոր տարբերակ, ըստ որի գյուղացիները նույնպես կհարկվեն, այսինքն գյուղարտադրանքը, որը ԱՀ-ի դաշտում չէր, կգա ԱՀ-ի դաշտ, մարտահրավերները մնում են, խոսում ենք սննդակարգի մասին, խոսում ենք, որ պետք է առողջ լինել, իսկ ներկայիս առողջապահական համակարգը շատ քչերին է հաջողվում դիմել եւ ստանալ համապատասխան բուժում, սպասարկում, որովհետեւ գիտենք արդեն իսկ թանկ է, առաջիկայում ավելի կթանկանա, վատ լուրի մասին ենք խոսում, բայց կարծում եմ առերեսվել է իրականության հետ անհրաժեշտ է լուծումներ տալու համար, նույնը վերաբերում է գյուղատնտեսությանը, այսինքն գյուղացին այո իր ընտանիքի համար կարող է 1-2 հավ պահել, բայց ինչ վերաբերում է գյուղարտադրանքին, դա պիտի առաջիկայում նույնպես գա հարկային դաշտ։ Մի փոքր տարբեր արտադրական փուլերի մասին ենք խոսում, որովհետև ես Բայց սա էլ է խոսում նրա մասին, որ ընդհանուր սպառողական շուկայում, եթե գալու է ԱՀ-ի դաշտ, գները էլի կբարձրանան։ Խոսքը իրացման ցանցին է վերաբերվում եւ խոշոր ցանցերին, որտեղ այս խնդիրը բազմիցս բարձրաձայնվել է, երբ
հա, սուպերմարկետների հետ կապված, տեսեք, իսկ այստեղ մենք ունենք ուրիշ կարևոր խնդիր։ Եթե մենք ուզում ենք պարենային ապահովության հիմնահարցերը, հա, խոսքը գյուղ արտադրանքի եւ գյուղ արտադրության, այսինքն ֆերմերների մասին եմ ես խոսում, ոչ թե իրացման ցանցում, որովհետեւ ինչպես որ այդ կարևոր խնդիրը լուծվել է 90-ական թվականների ժամանակ, հիմա եւս այդ թվում է թե թեկուզ փոքր ծավալ, բայց այդ տարածքում թեկուզ մի քանի 100 կիլոգրամ օրինակ կարտոֆիլ աճացնել, հա, եւ այդ մի քանի 100 կիլոգրամ կարտոֆիլը օգտագործել տան ներտնային սպառման համար կամ տեսեք շատ կարևոր մի խնդիր կա ինքնաբավության առումով, երբ որ մենք խոսում ենք մասնավորապես ցորենի, հա, ինքնաբավության առումով։ Սա շատ կարևոր խնդիր է, որովհետև տեսեք, ինչ վերաբերում է գյուղատնտեսական ապրանքների մրցակցությանը, եթե հարկային դաշտում գները չլինեն մրցունակ, այդ դաշտը շատ արագ լրացվելու է, այսինքն սպառողը այլընտրանքայինը կգնա կառնի, էժանը կառնի, մինչև պետությունը իր համապատասխան քաղաքականության մեջ կանի փոփոխություն։ Բայց ժամանակին ես մեր գյուղնախարարներից մեկով հայտարարում էր, որ եթե գյուղացին ուզում եք լավ ապրի, քաղաքացին պետք է պատրաստ լինի ավելի շատ վճարել, ես հենց քննարկման ժամանակ ասեցի, որ դա բացարձակապես անհիմն եւ կարճաժամկետ լուծում է, որովհետեւ երբ որ ապրանքի գինը բարձրանա եւ հենց այդ նույն տարում, երբ որ մեզ մոտ ձմերուկի գինը բարձր էր, մենք հանրապետությունում ունեցանք ներկրված, մասնավորապես տեսեք, ԵԱՏՄ-ն գիտեք, որ չի հարկվում եւ մենք ունեցանք ԵԱՏՄ-ի, այսինքն այս առումով այդ դաշտը ռազմավարությունը պիտի այնպես կառուցվեր, հաշվի առնելով, այո, նաեւ մեր սահմանների փակ լինելը, մի կողմից Թշնամին, մյուս կողմից Վրաստան, Իրան, Ռուսաստանի հետ ուղիղ սահման չունենալ, սրանք բերելու են խնդիր, այսինքն ռիսկերը մնալու են եւ ռազմավարությունը պիտի կառուցվեր այնպես, որ մենք կարողանայինք ինքնաբավություն ապահովել, դա հարկային դաշտի փոփոխություն է եւ այլն, որը չի արվի եւ այսօր էլի մենք խոսում ենք այս հնարավոր մարտահրավերների ու ռիսկերի մասին։ Այ հենց դրա համար եմ ասում, տեսեք, սա շատ կարեւոր է եւ ես կուզեի առանձնահատուկ շեշտադրել, որպեսզի եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին այս հանգամանքը ավելի պարզ եւ մատչելի լինի։ Գյուղատնտեսության ոլորտը ինքը յուրահատկություն ունի, բառից բուն իմաստով շատ յուրահատուկ ոլորտ է եւ տեսեք ներկայումս օրինակ գյուղատնտեսության նախարարությունը էկոնոմիկայի նախարարության կազմում է գործում եւ հիմնավորումը հիմնականում նա էր, որ մենք պետք է ունենանք նաեւ արտահանման ուղղված գյուղատնտեսություն, բայց արտահանման ուղղված գյուղատնտեսությունը լրիվ այլ դաշտ է փակում, իսկ պարենային ինքնաբավությունը ինչի եմ ասում։ Տարբեր ռազմավարությունների մասին ենք խոսում, որովհետև հնարավոր է, որ դու ինքնաբավություն ապահովելու համար վնասներ կրես։ Եվ իսկապես հնարավոր է, տեսեք ինչի, որովհետև Ռուսաստանի Դաշնությունը կամ Ուկրաինան հենց դրա համար եմ ասում։ Գերխնդիրը ո՞րն է մեր։ Հիմա տեսեք, այս տեսանկյունից շատ կարևոր է եւ ես կուզեմ շատ կարևոր շեշտադրում անել, որպեսզի նաեւ པարզ լինի, հա։ Ռուսաստանի Դաշնությունը ունի անծայրածիր հողեր եւ հնարավոր է մի քանի անգամ մատչելի գնով մեզ այդ հատիկը բերի, այսինքն մենք բայց մենք չունենք ուղիղ սահման Ռուսաստանի հետ։ Տնտեսական առումով հա, բայց տեսեք, մենք սահման չունենք, բայց խնդիր չունենք, նույն Վրաստանով գալիս է, հա, բայց տեսեք, այստեղ ուրիշ կարևոր խնդիր կա։ Կարևոր խնդիրը կանում նրանում, որ եւ դաշտը, ինչ եմ ասում, որ պետք է լրիվ այլ շեշտադրում անենք, դա հողերի մշակումն է, այսինքն մեր փոփոխությունները եւ ռազմավարությունը ոչ թե պետք է ուղղված լինի սահմանների վրա, դա անշուշտ պետք է հաշվի առնվի, այլ հակառակը, որպեսզի Հայաստանում անմշակ հողեր չլինեն։ Այսինքն մենք պետք է իրականացնենք, այո, հենց դրա համար եմ ասում, եւ զարգացման ծրագրերը, օրինակ, պետք է իրականացնել, օրինակ, եթե սևնաբուծության զարգացման ծրագիր են կանում, պետք է լինեն նաեւ օժանդակման գործիքներ եւ այո, հնարավոր է, որ մեր տեղական արտադրածը լինի ավելի թանկ։ Մյուս կողմից փակելով ռիսկը պետք է ասել, որ սահմանները կամ նույն դոլարի բարձրացումը բերում է գների թանկացման այդ դեպքում, որպեսզի շրջանցենք հնարավոր ռիսկերը, եւս մեկ անգամ պետք է ձգտել պարենային ինքնաբավության։ Շնորհակալ եմ, խոսեցինք պարենային հիմնախնդիրներից Գիտությունների ազգային ակադեմիայի էկոկենտրոնի սննդի ռիսկերի գնահատման կենտրոնի ղեկավար Դավիթ Պիպոյանի հետ, կհանդիպենք։